Ժողովրդավարություն և աշխատանք ուսակության ղեկավարն այս անգամ նվեր փաթեթներ տալու համար ընտրել էր Գեղամասար և փոքր Մասրի գյուղերը։ Սեպտեմբերի 1-ին ժակ առաջնորդ ազգային ժողովի պատգամավոր Սպարտակ Մելիքյանը Գեղարքունիքի մարզեր այցելել, շնորհավորելու դպրոցականների տոնը։ Նա մասնավորապես ցանկանում է շնորհավորել առաջին անգամ դպրոց գնացողների տոնը, քանի որ ըստ նրա այդ օրը հենց առաջին դասարանցիների տոնն է։ Պարոն Մելիքյանն առաջին դասարանցիների համար բերել էր փոքրիկ փաթեթնվերներ, որոնց մեջ տետրել գունավոր մատիտներ, ներկերու գրքեր և այլ գրենական պիտույքներ էին։ Սկզբում նա այցելեց Վարդենսի մոտակա Գեղամասարի միջնակարգ դպրոց, որտեղ նրան շատ լավ էին ճանաչում, թե ուսուցչական անձնակազմը, թե աշակերտները, քանի որ սա նրա առաջին այցելությունը չէր։ Սպարտակ Մելիքյանն արդեն 11 տարի է, ինչ նման գործունեություն է ծավալում։ Ինչպես ներկայացնում են գեղամասարցիները, նրանք ամեն տարի էլ սպասում են պարոն Մելիքյանին և համոզված են, որ այս ավանդույթը կշարունակվի տասնյակ տարիներ։ Եվ քանի որ ժակ առաջնորդը գյուղերը այցելում ոչ միայն սեպտեմբերի 1-ին, այլև բոլոր դպրոցական տոներին, կարող է պատահել, որ մի անգամ էլ իր դպրոց ճանապարհած առաջին դասարանցիներին տեսնի արդեն 10-րդ ավարտելիս։ Դպրոցի առաջին դասարան ընդունված փոքրիկները շատ էին ուրախացել իրենց ստացած նվերներով։ Իսկ դպրոցի տնորեն Աշոտ Բարսեղյանի խոսքերով էլ պարոն Մելիքյանը մինչ ազգային ժողովի պատգամավոր դառնալն էր նվերներով այցելում իրենց դպրոց։ Ունենք 169 աշակերտ այս սեպտեմբերի դրությամբ, առաջի դասարանում 14 աշակերտ է գրանցված, այսօրվա դրությամբ եկել են 12 աշակերտ, երեխան, որ տեսնում է իրան ուշադրություն են դարձնում, դպրոցը ուսուցիչը տեսնում է ինքը ուշադրության կետում, հարցը դրանում է, եթե պատգամավոր ուշադրություն է դարձնում դպրոցին, դա արդեն մեծ բան, էական չի, արդեն օգնության մեջ որպես ֆինանսական կողմ մեծ է, թե քիչ է չափերը, այստեղ հարցը զուտ ուշադրության հարցն է, որը բնականաբար եւ ազդում է հոգեբանության վրա երեխայի եւ նաեւ ինչու՞ չէ ուսուցիչների եւ մնացած ամբողջ գյուղի բնակիչների։ Ծնողներն էլ համոզված են, որ այդ փաթեթներով մի շարք հարցեր են լուծվում։ Նախքան երեխաների դպրոց մտնելը ելույթ ունեցավ նաև Սպարտակ Մելիքյանը, որը բարձր գնահատեց ուսուցիչների հայրենանվեր աշխատանքը։ Նրա խոսքից հետո հնչեց առաջին զանգը, և բոլորը շտապեցին դպրոց առաջին օրվա դասերն անելու։ Հաջորդ դպրոցը փոքր Մասրի գյուղում էր։ Այնտեղ առաջին դասարանը եկել ընդամենը 10 աշակերտ։ Անդրադառնալով Մելիքյանի փաթեթնվերներին, փոքր Մասրի քաղաքի ղեկավարի աշխատակազմի քարտուղարը նշեց, որ այդ նվերները իրենց դասերի ժամանակ շատ անհրաժեշտ են, և իրենց համ աշակերտները հաճույքով կօգտագործեն դրանք։ Այսօր դպրոցը արդեն ունի մոտ 20 տարվա պատմություն, 20 եւ ավելի տարիներ։ Այսօր ունի 4 աշակերտ, որոնք իրենց արդեն գիտելիքներով եւ կրթական մակարդակով սկսել են առաջընթաց ապովել եւ համայնքի համար եւ համայնքի անունը բարձր պահել։ Պարոն Մելիքյանին այսքան ժամանակ միշտ եղել է համայնքի կողքին, բազմաթիվ քննություններից ինքը աջակցել է եւ սեպտեմբերի 1-ի կապակցությամբ նա եկավ շնորհավորեց առաջին դասարանցիներին։ Դպրոցին տվեց իր կողմից բերված նվերները, որոնք ֆիզկուլտուրայի դասընթացները, շախմատի դասընթացները կդարձնեն ավելի հետաքրքիր եւ ավելի արդյունավետ։ Գյուղի միակ առաջին դասարանում պարոն Մելիքյանն ասաց, որ փոքր Մասրիկ է այցելել հատկապես այն պատճառով, որ այն սահմանամերձ գյուղերից է եւ ինքը շատ է կարեւորում այսպիսի գյուղերի ամուր լինելը։ Նա այս դպրոցին նվիրեց նաեւ գնդակներ ֆիզկուլտուրայի դասերի համար եւ շախմատի տախտակներ։ Հաշվի առնելով, որ ամեն տարի մոտ 70 գյուղական համայնքներում նման ծրագիր իրականացնում ենք, փորձում ենք ամեն տարի տարբեր դպրոցներում անձամբ մասնակցել, որտեղ դա հնարավոր չէ այնտեղ։ Մեծ ուշադրությունը դարձնում ենք իհարկե Սամանամերձ գոտիում, որովհետև ես գտնում եմ, որ Սամանամերձ գոտու ժողովրդին ընդհանրապես հարկավոր է մի քիչ ավելի մեծ ուշադրություն դարձնել, ավելի մեծ ուշադրության կենտրոնում պահել, որովհետև եթե մենք չունենանք ամուր սահման, մենք հետագայում հնարավոր է ինչ-որ խնդիրներ առաջանա և թույլ լինենք։ Կարծում եմ, որ Սամանամերձ գոտին մեծ ուշադրության կարիքը, դա պետք է լինի նաև պետական ծրագիր։ Պետք է նշել, որ սա պատգամավորի կողմից արված առաջին բարեգործական ակցիան չէր, քանի որ այս նույն համայնքներում նա կառուցել է երեխաների համար նախատեսված խաղահրապարակներ։ Դպրոցի բակում ներկա ծնողներն ու ուսուցիչները պարոն Մելիքյանից խնդրեցին դպրոցի վերանորոգման հարցն է լուծել, որինի պատասխան վերջինս խոստացավ այդ լուրջ խնդրով զբաղվել։ Դպրոց հաճախած երեխաներից մի քանիսն էլ անգամ երգեցին ու արտասանեցին պարոն Մելիքյանի համար։
Ժակ առաջնորդի նվեր փաթեթներն այդ օրը բաժանվեցին նաև փախստականներով վերաբնակեցված 70 գյուղական և 3 քաղաքային համայնքների առաջին դասարան եկած դպրոցականներին։ Նշենք, որ անցած 11 տարիների ընթացքում պարոն Մելիքյանը բացի Գեղարքունիքի մարզի գյուղերի դպրոցներից եղել է նաև Լորվա, Տավուշի, Արարատի և Արագածոտնի դպրոցներում, որտեղ միշտ էլ մեծ հանդիսավորությամբ են նրան դիմավորել։ Անի Մարկոսյան, Հովի Գրիգորյան, Սլաքեմ, Գեղարքունիքի մարզ։